Ջան Անդրեասյան Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի տեղակալ, Արթուր Մարտիրոսյան Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի տեղակալ ԵՊՀ ուս խորհրդի նախագահ Դավիթ Աբոյանը կարդում է հոգաբարձությունների խորհրդի այն անդամների անունները, որոնք նիստին չեն ներկայացել։ Բացակայություններն էլ որակում է արհամարանք մայր բուհի հանդեպ։ Օրակարգում ընդգրկված հարցերը քննարկել հնարավոր չէ, քանի որ քվորում չկա։ Ներկաները 14 են, բացակայեն լիազոր մարմնի եւ կառավարության ներկայացուցիչները։ Այն նիստերը, որ անցկացել են կառավարությանը հաճելի օրակարգային կետերով, մասնաշենքերի օտարման, բյուրականի մասնաշենքի օտարման, հա, պասիոնատի Շենքի օտարման ժամանակ մենք ամբողջությամբ ամբողջական քվորում ունեինք։ Օրակարգը ձեռնտու չէ, ասում է Աբոյանը, կարևորագույն հարցը ռեկտորի ընտրություններ, հետո այս ընթացքի հաշվետվությունը եւ այլն։ Նիստի օրվա ու օրակարգի մասին բոլորը ծանոթվել են նախորոք, ոմանք հաստատել են իրենց ներկայությունը, բայց վերջին պահին հրաժարվել են գալ։ Շատ տարօրինակ է, որ այսպես ասած չակերտավոր սաբոտաժը պետության կողմից է։ Ռեկտորի թեկնածու Վահե Հովանիսյանը սաբոտաժ է համարում այսօրվա բացակայություններն ու հիշատակում կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի երեկվա հայտարարությունը ռեկտորի ընտրության մասին։ Վահրամ Դումանյանը հայտարարել էր, որ ընտրությունը կկայանա բարձրագույն բուհական կրթության մասին օրենքի փոփոխությունից հետո։ Օրենքը առնվազն երկու մասով հակասում է սահմանադրությանը։ Առաջինը՝ բարձրագույն կրթության կառավարման եւ հոգաբարձուների խորհուրդների, այդ բուհերի հոգաբարձուների խորհուրդների ձևավորման համամասնության մասով մենք ունենք սահմանադրության 38-րդ հոդվածի խախտում։ Ռեկտորի պաշտոնակատարն էլ ասում է, որ չի կարող մեկնաբանել, թե ինչու չկայացավ նիստը։ Գեգամ Գևորքյանի խոսքով ռեկտորին պետք է ոչ թե ընտրել, այլ նշանակել։ Ռեկտորը նշանակովի լինի, թե ընտրովի լինի, նա պետք բառն ուզում եմ օգտագործեմ, շատեր են օգտագործում, բայց ճիշտ չեմ, խամաճիկ լինի թե չլինի, դա կապ չունի ինքը նշանակվել է թե ընտրվել է։ Նիստին չներկայանալն էլ Աբոյանը վերևներից հրահանգավորված քայլ է համարում։ Չեն եկել, որովհետև կամ չունեին հստակ հրահանգավորում, թե գալի ինչ պետք է անեին, այսպես ասած մոլորված պետք է գային նստեին, կամ խուսափել են ռեկտորի ընտրություն կազմակերպելուց, որովհետև դեռևս չունեն իրենց այսպես ասած երտում տված թեկնածուն։ Հոգաբարձուների խորհրդի քարտուղար Միքայել Մանխասյանն էլ ասում է, եթե չէին ուզում ռեկտորի ընտրություն իրականացնել, թող գային ու քվյարկեին օրակարգից հարցը հանելու համար։ Արթուր Հովանեսյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։